ապատեղեկատվությունը բացահայտող գործիքները։ Համացանցում այսօր տարածվում են բազմաթիվ ճշմարտանման, սակայն իրականում ապակողնորոշող կեղծ տեղեկություններ։ Գոյություն ունեն լուրի իսկությունը ստուգող պարզ, սակայն կարևոր գործիքներ։ Դրանք կարևոր են ոչ միայն լրագրողների, այլև ընթերցողի համար։ Photoforensics ծրագրի միջոցով կարելի է շատ արագ ստուգել լուսանկարի իսկությունը։ Հավելվածը ցույց է տալիս, կիրառվել են արդյոք ֆիլտրեր, ենթարկվել է լուսանկարը Photoshop-ի կամ այլ փոփոխությունների։ Նույնը կարելի է անել նաև EasyTrue-ի միջոցով։ Who stole my pictures? Ով է գողացել իմ լուսանկարը, հավելվածը թույլ է տալիս լուսանկարի որոնում իրականացնել ոչ միայն Google, այլ նաև Yandex որոնողական համակարգերում։ Սրա միջոցով կարելի է համոզվել, որ լուսանկարը ավելի վաղ որևէ տեղ չի հրապարակվել։ Եթե լուսանկարը արված է դրսում, խորհուրդ է տրվում այս հավելվածը օգտագործել եղանակի տեսության հետ համատեղ պարզելու համար, թե արդյոք նշված վայրում նշված օրը եղել է այսպիսի եղանակ։ Who is Mind հավելվածը թույլ է տալիս տեղեկություններ ստանալ կայքի մասին, որտեղ է այն գրանցված, ում անունով է, խմբագրության էլեկտրոնային հասցե, հեռախոսահամարը, գտնվելու վայրը և այլն։ Email check-երի միջոցով կարելի է պարզել, թե արդյոք գոյություն ունի տվյալ էլեկտրոնային հասցեն։ Տեսանյութի իսկությունը ստուգելու լավ գործիք է InVID-ի հավելվածը։ Այստեղ կարող ենք ներբեռնել ինչպես YouTube-ից, այնպես էլ Facebook-ից վերցրած տեսանյութերը։ Հավելվածը մանրամասն տեղեկություններ է տալիս տեսանյութի մասին, ինչպես նաև կադրեր է առաջարկում Google-ում, որոնում իրականացնելու համար։ Իրազեկ քաղաքացիների միավորում։